Ամիսներ առաջ դերասան պրոդյուսեր Արմեն Պետրոսյանի նույն ինքը մենջի դուստրը Էլինան հայտարարեց, որ հայրիկն իրեն գեր շքեղ ավտոմեքենա է նվիրել։ Պրոդյուսերի դուստրն այդ ժամանակ հիացած էր հայրիկի նվերով և միևնույն ժամանակ շատ երջանիկ էր, սակայն երեկ Էլինան հրապարակել է կադրեր, որում երևում է իր վթարված ավտոմեքենան և արյունոտ ձեռքը։ Վերջինս տեսանյութին գիծ գրել է «Շնորհակալ եմ Տեր Աստված, ինձ հետ ամեն բան նորմալ է, շնորհակալ եմ բոլոր հետաքրքրվողներին»։ Էլինան նշել է նաև, որ տևական ժամանակ իր էջում լռություն կլինի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։